Մենք հավաքվել ենք քննարկելու ճամնապարհաշինության ոլորտում մեր ընթացիկ իրավիճակը եւ անելիքները։ Հյուսիս հարավհետ կապված էլ նորություններ ունենք եւ մյուս տարվա հետ կապված էլ հայտարարություններ ենք արել եւ այս տարվա վերաբերյալ նորից հասկանանք ուր ենք հասել։ Սկսենք այսօրվա վիճակի արձանագրումով։ Պայմանավորվել ենք, որ անորակ աշխատանքը չի ընդունվելու եւ բոլոր ընկերություններով զբաղված են դրանով, իրենք նախապես պետք է դա իմանան։ Մենք շատ վաղուց ասել ենք, պետք է բացառվի։ Այսինքն որակական չափանիշների հարցում ոչ մի կոմպրոմիս չի կարող լինել, չի ընդունվում եւ վերջ։ Հանրապետական եւ տեղական նշանակության ճանապարհային ցանցի ծրագրերով ընդհանուր ունենք 6 ծրագիր։ Դա պետական բյուջեի շրջանակներում հիմնանորոգման ծրագիրն է, միջին նորոգման ծրագիրը, մյուսը համաշխարհային բանկի ֆինանսավորման կենսական նշանակության ճանապարհային ցանցը, հաջորդը M6 Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման, Բագրատաշենի անցակետի կամուրջը եւ Հյուսիս հարավ ճանապարհը մի քանի ենթածրագրերով։ 2019 թվականին ի սկզբանե նախանշված է եղել 164 կիլոմետր, անցած տարի եւ բյուջեն պլանավորվել է 164 կիլոմետր ճանապարհ, հիմնանորոգման ծրագրը 81-ը, միջին նորոգման 54-ը, կենսական նշանակության ճանապարհային ցանցով 29-ը։ Մնացած 3 ծրագրերը M6 Բագրատաշեն եւ Հյուսիս հարավ, քանի որ դրանք մի քանի տարվա ծրագրեր են, ցուցանիշները դրված են եղել գումարային տեսքով։ Ընդհանուր առմամբ նախանշված է եղել 33.9 միլիարդ դրամի աշխատանք։ Նոր նախանշված ցուցանիշներն են արդեն 330 կիլոմետր առնվազն, սակայն մենք կարծում ենք, որ դրանից ցուցանիշից կգերակատարենք նույնիսկ այդ ցուցանիշը։ 330 կիլոմետր, ընդհանուր 47.3 միլիարդ դրամի չափով։ Հիմնանորոգման ծրագիրը 141 կիլոմետր, միջին նորոգումը 149, կենսականն էլ աճում 40 կիլոմետր։ Այս պահի դրությամբ կատարողական ցուցանիշների մասին նույնպես կուզեի խոսել, որ ունենք արդեն 12.9 միլիարդ դրամի կատարողական, որից 1.3 միլիարդը պետական բյուջեի հիմնանորոգման ծրագրից, 2.1-ը միջին նորոգման ծրագրից, 2.7 միլիարդը համաշխարհային բանկի կենսական նշանակության ճարամփարանի ցածի, 1.4 միլիարդը M6 ծրագրով եւ եւս 5.5 Հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի ծրագրով։ Եղանակային պայմանները եւ մնացորդային ծավալները համադրել են եւ չեն խանգարի մեզ ծավալները ավարտելու։ Ընդհանուր ունենք 82 շինարական օբյեկտ։ Ամբողջ մեր կնքված պայմանագրերը այս տարվա շրջանակներում ներառել են 400 կիլոմետր, որից 330-ը եւ մի փոքր ավելին կավարտենք այս տարի, մնացածը կփոխանցվի մյուս տարի։ Այսինքն մենք հաջորդ տարին արդեն սկսելու ենք այս պայդրությամբ մոտավորապես 70 կիլոմետր կնքված պայմանագրերով։ Ուզենամ նշեմ, որ ներգրաված է 27 կապալարու ընկերություն։ Եթե 3 հիմնական ծրագրերը, որոնք 330 կիլոմետրը ներառում են, դա հիմնանորոգումն է, միջին նորոգումը եւ կենսական ճանապարհային ցանցը, դա 29.5 միլիարդ ընդհանուր կնքված պայմանագիր ունենք, եւ որի շրջանակներում 5.4 միլիարդ տնտեսում ենք ունեցել։ Կուզենամ նշեմ, որ այս տարի շատ կապալարուներ ձեռք են բերել ու շարունակում են ձեռք բերել նոր տեխնիկա, նաև ասֆալտ-բետոնի գործարաններ, ինչպես նաև, քանի որ խոսվեց նաև որակի մասին, մի շատ կարևոր ցուցանիշ, ասֆալտ-բետոնը ընդհանուր ասֆալտ-բետոնի մեջ կիրառվում է հանքային փոշի, սովորաբար դա խուսափում էին կիրառելու, որ իրանից արժեք է ներկայացնում, ու սենց ցուցանիշ ասենք, որ նախորդ տարիներին, եթե տարեկան օգտագործվել է 1.2000 տոննա այդ փոշուց, այս տարի 12000 տոննա, այսինքն առելի տարբերություն կա։ Մենք այդ արտադրող ընկերությունների հետ անմիջական կապի մեջ ենք, շաբաթական տվյալներ ենք վերցնում, թե որ ընկերություններն են դրանք ձեռք բերում, որպեսզի նաև այդ կողմից կարողանանք վերահսկենք կատարվող աշխատանքների որակը։ 310 կիլոմետրի վրա աշխատանքները ընթանում են բոլոր ուղղություններով։